Ողջույն, որոշ դատարից հետո Սիրեդի բարեկամներ մեզ սկսում են իրականացնել Արվեստի պատմության դասախոսությունների մեր on-line շարքը, որը հիշեցնում է փոխարինում է ժամանակավորապես Մարտիրոս Սարյանի տուն-հանգարանում իրականացվող դասախոսություններին, ինչեվ ավելի լավ հանգամակներ կձևավորվեն եւ մենք կարողանանք մեր դասախոսությունները շարունակել հանգարանում։ Այսօրվա մեր թեման՝ մեր դասախոսության Նյութը, նվիրված է լինելու իմպրեսիոնիզմին, իսկ կարևոր մի ուղղության արվեստի պատմության մեջ, որով հետեւ հենց այսօր մեկ դասախոսության թեզքում հենց դա է մեզին ծած հայտելու իմպրեսիոնիզմով նոր պատուհան բացվեց արվեստի պատմության մեջ։ մի շատ կարևոր նոր փուլ սկսվեց 1874 թվականից։ Իմպրեսիոնիզմի ծնունդը պետք է համարել 1874 թվականը, երբ առաջին իր ցուցահանդեսը եղավ, դրա մասին մանրամասն այսօր կխոսենք, կծանոթանանք իմպրեսիոնիզմի գաղափարներին, կծանոթանանք այն երևույթներին կbաց հայտենք մեզ համար թե ինչ բերեց իմպրեսիոնիզմը իր հետ, ինչ դեռ դուր բացեց իմպրեսիոնիզմը իր հետ եւ ինչ փոփոխություններ բերեց, ինչ նորություններ բերեց արվեստի պատմության համար, կփորձենք հասկանալ, որներ դրա տեղը եւ դերը արվեստի պատմության մեջ իրեն արժե որել իր ժամանակի մեջ եւ հետագա ժամանակի համար, ինչ տվեց հետագայի համար, մի խոսքով կխոսենք այս շատ կարեւոր երևույթի մասին, որով եւ ըստեղության այս սուգության եւ այս իմպրեսիոնիստների առաջին իմպրեսիոնիստների կազմակերպ սանտեսներով հենց պետք է սկսել ժամանակագկի ցարվեստի պատմությունը պատմությունը որ ժամանակագկի ցարվեստի հենց սկսում է սրանով եւ մի քանի փուլեր անցնելով հանգում է դեպի արդի արվեստ այսինքն ժամանակագկի ցարվեստ ահա այս մասին ենք այսօր խոսելու ինչ այդ ես ցանկան ինչպես սովորաբար անում ե ցանկանայի մի քանի բառով խոսել մեր ծրագրերից ներկայանալ որովհետեւ միշտ մեր լեսարանում լինում են օնլայն կամ մարկա լեսարանում լինում են մարթիկ որոնք նոր են միացել ուզում եմ Միքայինի բառով պատմել մեր մասին եւ մեր հետագա ծրագրերի մասին։ Մենք 2010 թվականից Art Discover-ին 2010 թվականից իրականացնում են Արվեստի պատմության հանրամատչելի դասախոսություններ, նախատեսված line հանդրության համար, այն մարդկանց համար, ովքեր սիրում են արվեստը կամ ցանկամանքների բերումով այս կամ այն պատճառով բավականաչափ ծանոթ չեն դրան կամ ոչ լուրով ին ծանոթ չեն եւ ուզում են իրենց համար բացահայտել, ահա իրականացնում ենք դասախոսություններ եւ վերջին Միքային տարի նաեւ դասընթաց ամբողջական դասընթաց կուրսեր նախատեսված ոչ մասնագիտ լայն լսարանի համար։ Ներկայումս մենք ունենք օնլայն կուրսեր՝ հայ արվեստի պատմության, եւս մի նոր կուրս ենք ավել, ավելացնելու՝ շտով հայ ժողովրդի մշակույթի պատմությունը, համաշխարհային արվեստի պատմության, ժամանակագիտի արվեստի պատմության անդիզաբանության եւ կրոնների նվիրված ակուրս ունենք եւ հինարևելքի հինարևելքի մշակույթի պատմություն եւ կարծես թե ոչինչ չմոռացա։ Վեց ակուրս է, եթե ես ոչինչ հիմա չմոռացա, մեր ակուրսերը չմոռացա, դրանք գնալով ավելանում են եւ սեպտեմբեր ամսից ուզում եմ տեղեկացնել, որ այն ժամ հավաքագրվում են ակուրսերը, on-line ակուրսերի նոր խմբերը, արդեն 4-րդ խմբերը եւ ցանկացողներին հրավիրում եմ միանալու, մանրամասներին կարող եք տեղեկանալ մեր էջին գրելով կամ անգահարելով մերջում նշված հերախոսа համարով կարճ մի քանի բարերով այդ կուրսերի մասին բարր այդ կուրսերի մասին պատմեմ։ Հայ արվեստի պատմության դասընթացը կամ կուրսը ներառում է հնագույն ժամանակներից մինչև մեր օրերի հայ ճարտարապետությունը եւ կերպարվեստը, այսինքն գեղանկար, քանդակ, գրաֆիկա, Կիրառական արվեստ, պլյուս փյուրկա եւ գախտաճախտների արվեստ։ Հայ ժողովրդի մշակույթի կուրսով մենք ծանոթանալու ենք հայկական ժողովրդական մշակույթին, ինչպես արդեն անունդելադրում այսինքն տոներ, սովորույթներ, խոհանոց, մենտալիտետ, հեքիաթներին են կանտրադառնալու մի խոսքով հայ ժողովրդական մշակույթին մենք հանդանուր առмар ներ ցան տանալու ենք։ Համաշխարհային արվեստի պատմության կուրսը ներառում է նախնադարից մինչև մեր օրերի համաշխարհային արվեստը, ճարտարապետություն եւ կերպարվեստ, այսինքն գեղանկար, քանդակ, գրաֆիկա, գիրառական արվեստ։ Այս վերջին վերջին 4-ը կերպարվեստի բաղկացիչներն են, դրա համար հատուկ նշում եմ եւս մի փոքր լրացուցիչ ինֆորմացիա։ Ժամանակակից արվեստի պատմությունը սկսում ենք իմպրեսիոնիստներից եւ հասնում ենք մինչեւ մեր օրեր, ներառելով 200-ից ավել ուղուց ներ, խմբավորումներ, դեպրոսներ, փիլիսոփայություններ, շատ հետաքրքիր կուրս է, որով հատկա եւ կարեւոր, բոլորն են կարեւոր, բայց սրանք կարեւորություն նաեւ նրանում է, որ փորձից ելնելով, շատ-շատ մեր արվեստասերների հետ շփվելիս լսում եմ, որ այսպիսի արտահայտություններ, ես ժամանակագիտի արվեստ չեմ հասկանում, սա ինչ է, սա այդ ինչպես կայլի ցառը կարծես նկարված ցառը ցառի նման չի, կովը կոവിഡ് նման չի եւ այլն, ահա ժամանակագիտի արվեստ հասկանալը, արվեստ եւ ճարվեստ որովհետեւ այս ամբողջ հրաշալի խառաշփոթի մեջ, որը սկսեց հենց իմպրեսիոնիստերից, ցավոք սրտի շատ կան շատ է պատահում նաև ฌարվեստը, որը մատուցվում է երբեմն որպես արվեստ, ահա այդ ամենը տարբերելը հասկանալը, համակարգելը, արժևորելը եւ այսօր որովևէ ժամանակագիտի արվեստի ցուցանտեսի ներկա լինելիս կամ արվեստի ստեղծագործություն տեսնելիս կարողանալ գնահատել, վերլուծել, հասկանալ, մենք այդ բոլորը սովորել ենք ժամանակագիտի արվեստի մեր կուրսի ընթացքում։ Հաջորդ երկու կուրսերը հինարևելքի մ հակութի պատմություն եւ դիցաբանություն կրոններ բավական նման են իրար եւ կարելի ասել լրացնում են միմյանց։ մի Հին արևելքի մշակույթի պատմության դասընթացները առում է Հին Հնդկաստանի, Հին Չինաստանի, Հին Եգիպտոսի միջագետքի Աֆրիկայի մշակույթները, պլյուս իմ կողմից որպես բոնուս ավելացվել է Միջ-Կոլումբիական Ամերիկայի, այսինքն ինկերի, մայաների, ազտեկների մշակույթը։ Այդ վերջինը Միջ-Կոլումբիական Ամերիկան դիտականորեն ի՞նչ դասվում հին արևելյան մշակույթների շարքը։ Սակայն որպես հնագույն մշակույթներ ես դրանք նույնպես ներառել եմ այս կուրսում։ Այս ուսումնասիրելու ենք կեչարտերապեությունը եւ կերպարվեստը։ Իսկ դիցաբանություն եւ կրոններ դասընթացը մեր շատ հետ ամենահետագիր դասընթացներից մեկը ելնելով հանրութեան հետաքրքրությունից։ Ներառում են ախտնադարից ոչ միայն մեր օրերի բոլոր հավատալիքները, կրոնները, դիցարանները, ոչ միայն մոնոթեիստական կրոններ են հասնում ժամանակագրական կարգով գալով, դիցարաններ, առասպելներ, լեգենդներ, հերոսներ, մի խոսքով այն ամենը, ինչին մարդկությունը ժողովուրդները հավատացել են, են իրենց կյանքի ընթացքում երկրպագել են եւ այլեւայլ են այդ բոլորին անդրադառնում են դիցաբանություն եւ գրոներ կուրսի ընթացքում։ Ա, Մեկ հարց կարող է առաջանալ՝ միանգամից պատասխանեմ, ի՞նչ կապ ունի արվեստի պատմության չէ՞ մենք արվեստի պատմության եւ արվեստ մշակույթի դասընթացներ են իրականացնում։ Դիցաբանությունը եւ գրոնները բազմաշերտ առերկա են, այսպես կարելի թե կայսպես կարելի ասել։ Եվ տարբեր ոլորտների գիտնականների կողմից դիտարկվում են իրենց հետակերքող միջից, պատմաբաներին իրենց, սոցիոլոգներին իրենց եւ այլեւել այլ։ Ահա մշ, համ, համաշխարհային մշակույթի պատմության ընթացքում, ովքեր համաշխարհային արվեստին մի փոքր ծառոն են կամ ասում են մեր դասերը կփաստեն, да, դա, մինչեւ թերևս վերածնունդի արվեստ ամբողջ համաշխարհային մշակույթը հենվում է կրոնների եւ դիսաբանության վրա, թեմաները, սյուժետները եւ այլեւել այլը։ Եվ բացի այդ, որ կարևոր է իմանալ, ինքնին դիսաբանությունը եւ կրոնները, այսպես ընդհանուր առմամբ ենք ասում հավատալիքները կամ բես կարելի է նայվ ասել, դասվում են, են համամարտկային մշակույթի կարևորագույն տարերից մեկը։ Եվ այս սինթեզները մշակույթի եւ գրոնի շատ հետաքրքիր են, հենց դիտարկելու ենք, դիտարկում ենք ուրսը, որպես մշակույթ, դիտարկում ենք որպես համամարտկային պատմության մշակույթի կարևոր էլեմենտներից մեկը։ Եվ ահա, թերևս բոլորն ասացի բոլոր կուրսերը, ես կարծում եմ վելի ոչինչ չմոռացա, մեր վեց կուրսերի մասին, բոլորը շատ հետաքրքիր են, կարող եք մեկին-մեկից ոչ վեց կուրսի, որը մեկին միանալ, որը որը որ հետաքրքիր կլինի եւ գրկում եմ հետաքրքության դեպքում կարող եք զանգահարել, գրել, կապվել ցանկացած մեր էջին, զանգահարել նշված հեռախոսահամարով եւ այլ եւ այլը։ Այժմ ցանկ գանք մեր դասախոսcyանը, գանք իմպրեսիոնիզմին, հա, մի բան էլ ավելացնեմ արարիչկայում, արարիչկայական ծանոթացքում, քան դեռ խմբերը հավաքագրվում են, փորձից ելնելով մարտիկ հետաքրքրվում է, լով, հետաքր ե, սակայն կարիք են ունենում երբեմն ավելի ընդհանուր պատկերացում կազմելու, ավելի շոշափելի ինֆորմացիա ստանալու կուրսերի մասին, դրա համար մեր օգոստոս ամսվա ծանոթացքում մեր դասախոսությունները նվիրված կլինեն հենց այդ կուրսերին։ Այսօր իմպրեսիոնիզմի նվիրված դասախոսությամբ մենք անդրադառնալու ենք ժամանակակի արվեստին, մեկ դասախոսություն եւս կանենք, թե ինչ է ընդհանրապես իրենց ներկայացում ժամանակակի արվեստը փուլերը, տարբերությունները դասականորենակ արվեստի հետ, համматоությունները անցալի հետ եւ այլ եւ այլ, ընդհանուր առմամբ ժամանակագից արվեստի պատմության եւ ժամանակագից արվեստի մասին կխոսենք։ Մեկ դասախոսություն եւ այդպես NAY հայ արվեստին նվիրված դիցաբանության եւ գրոններին նվիրված հինարևելքի մշակույթի ակուրսին նվիրված եւ մյուս ակուրսերին նվիրված տարբեր դասախոսություններ կանենք, որով դուք ընդհանուր առմամբ տեղեկություն կստանաք եւ ինքնին նյութի մասին եւ նաեւ ապատիրացում կկազմեք առարկայի մասին եւ իհարկե դաս համոն մետոդի մասին նույնպես։ Դրանք բաց կերպով կտեղադրվեն մեր էջում եւ խմբերում եւ կտարածվեն Facebook-ի միջոցով համացանցում, և, սակայն մեր մյուս դասախոսություններին կարող եք նաեւ հետևել արդեն բաց դրված դասախոսություններին եւ դրանց նույնպես կարող եք հետեվել մեր Artisk Artiskovery YouTube-յան ալիքին միանալով եւ այդտեղ արդեն իսկ կան բեռնված դասախոսություն եւ շարունակելու են բեռնել մինչեւ մենք կկարողանանք նորից հանգարանում հանդիպել այսքանը թերևս այս մեր ծրագրերի մասին սիրելիներս հարցեր, հարցերը հարցերը կարող եք դիմել գրել մենք սիրով կոնտակտի մեջ ենք մտնում սիրով շատ երկար եւ մանրամասը ներկայացում ենք տեղեկությունները զրուցում ենք այնպես որ միշտ բաց ենք եւ ազատ ենք շփման համար հիմա վերադառնանք ինչպես ընթնվածի ասել չմոռանանք ինչի համար ենք հավաքվել եւ վերադառնանք մեր հիմնական նյութին որը իմպրես նույնն է։ Ահա իմպրեսիոնիզմը, ինչպես բոլորը գիտեք, ուղություն է արվեստի պատմության մեջ, որը իր սկիզբը սկիզբを取ունդ ինչպես արդեն ասացի, ընթնված է համարել 1884 թվականը, երբ առաջին իմպրեսիոնիստներն, այսինքն արվեստագետներ 클ოდ մոնեն Օգյուստ Ռենուարը, Էդգար Դեգան, Մանեն, Էլի Միքանի նկարիչներ, Բերտա Մորիզոն, Սիսլեի մեծները խմբահավաքվելով հասկացան, որ արվեստի պատմության մեջ իրավիճակը այնքան էլ իրենց դուր չի գալիս, այդ թվում պահին, եւ որոշեցին ինչ-որ մի բան փոխել։ Եվ իրենց առաջին ցուցահանդեսը բացեցին անկախ սալոնից։ Իսկ ինչ էր այդ իրավիճակը եւ ինչ էր այդ սալոնը։ Ուրեմն դրա համար պետք է մի փոքր հետ գնանք արվեստի պատմության մեջ, մինչև մինիմում գոնե վերածնունդի դարաշրջան, երբ միchnadary արվեստից հետո, այդպես կրոնական բնույթի արվեստից հետո վերածնունդի ժամանակաշրջանում սկսվեց հումանիզմի ժամանակաշրջանը, հումանիզմի, այսինքն մարդասիրության փիլիսոփայության ժամանակաշրջանը, կարևորվեց մարդուի տարբերություն, միchnadaryան, օրինակ քրիստոնյա միchnadարը, եթե օրինակ beren կրոնի վրա հիմնված եւ կրոնական թեմաներ ունի այն արծարծու արվեստը, ըստ էութիան, իթե ժորթական արվեստներն իհարկե չհաշվենք: Аպա վերածունդի ժամանակ քանի որ սկսվեց կարևորվել մարտու տեղը եւ դերը բնութան մեջ, մարտու կապը բնութան հետ դերը վառ օրինակներն են օրինակ Միկելանջելոյի Սիքստինյան կապելայի նկարազարդումները, Լեոնարդո Դավինչի Մոնալիզան դրան նվիրված բազմաթիվ արիտներ ունեցել եմ ասելու, կարելի է ժամերով միայն այդ ստեղծագործության մասին խոսել: Ահա այս սրանով հանդերձ արվեստուն տեղի ունեցավ ինչ որ բեկում, երբ արվեստը արդեն ոչ թե կսկսեց կարևորվել, թե ի՞նչ նկարել՝ ի տարբ կան օրինակ եկեղեցու նկարազարդումների ինչ նկարել <body> տեն լվա տեսարանը Քրիստոսի վարքը սրբերի վարքը եւ այլն այլ ինչպես նկարել սկսվեց զեվավորվել հերանկարի կոմպոզիցիայի լույսուստվերի եւ այլն եւ այլնի մշակումները կամաց-կամաց ժամանակի մեջ իհարկե եւ զեվավորվեց այսպես կոչված գեղանկարչականություն կամ ժվապիստնստի ավելի այդ տերմինը օգտագործվում ռուսերեն մասնագետների շրջանակում հասկացողությունը եւ արդեն կրկնում եմ կարեւորը ոչ թե ինչպես ինչ նկարել այլ ինչպես նկարել նկարել ենթադրենք բազմո թաբասկաթուրը բնությունն ովerve ծառ, ովerve կենթանի եւ այլն, բայց խնդիրը այն է նկարչի թե ինչպես կառուցել նկարի կոմպ, կազմակերպել կոմպոզիցիան, կառուցել հերանկարը, լույսը, ստվերի համադրությունները եւ այլն։ Եվ այս process-ը, այդ ժրավիզնեսի հասկացողության, մշակման process-ը, բարձր վերածունդի շրջանում, վերածունդի գաղափարները 16-րդ դարում, իրենց պիկին հասան, ու արդեն սկսվեց այդ եւ process-ը, որի մասին քիչ առաջ խոսում եի։ Մի քանի փուլեր հետո, մինչեւ 1800-ական թվականները, այսինքն ռոսցониստների ժամանակաշրջանը արվեստի պատմությունն ապրեց, դա վերածوندից հետո барокոներ, կարավաջիզմը, այսինքն կարավաջոն նկարիչ է, որը լու, լույսը ըստվերի հիմնական wrapperElպետներից եւ սկզնարար wrapperElպետներից մեկն է համարվում, իր մշակած սկզբունքներով ձևավորվեց նաեւ դպրոց եւ ուղություն, որը կոչվեց կարավաջիզմ։ Ահա, барокո, կարավաջիզմ, ռոկոկո 17-ից 18-րդ դարերի 16-ից ավելի ճիշտ 18-րդ դարերի ուղությունները, ռոմանտիզմ, դասցիզմ, ռեալիզմ եւ այլն, այդ բոլորը միասին ձևավորեցին մի միջավայր մի եւ արվեստի պատմության մեջ մի իրավիճակ, որը ծնեց հանգեցրեց դասական արվեստին։ Այսինքն վերածնունդից սկսած բոլոր տենդենսները, բոլոր դասերը, բոլոր ոճերի աշխատանքները, ես մորացա նշել Նիդերլանդական շատ կարևոր դպրոցը Ռեմբրանդի եւ իսպանական վերածնունդը արդունեցել են խոսելու 엘գրեգոյի արուսցիա վալի մի խոսքով այնինչ արևմտյան Եվրոպայում այսպես կատարվում էր արվեստի պատմության այդ օջախը որ երրում էր ու դուրս էին գալիս նոր գաղափարներ ու նոր ձևեր բոլորը միասին մշակվելով միավորվեցին մեկ արվեստի ձևի մեջ որը կոչվեց դասական արվեստ դասական այսինքն իմաստավորված վերջնական իր մշակմանը հասած իր ձևին հասած եւ դասական արվեստը դարձավ օրինակ արդեն բոլոր նկարիչների համար եթե այսպես կարելի ասել եւ եւ ոչ թե նույնիսկ ճիշտ գետների մեջ, այլ հենց այդպես էլ կար։ Ակադեմիաներում սս ուսուս ցանվում էր դասական արվեստի, վայլն որ հրաշալի է։ Ինքնին դասական արվեստը իհարկե ցիրկոց կործ, կործ, կործնում իր արդիականությունը ուժը ոչ ու ավայսուր եւ չի էլ կործնելու ես վստահում։ Սակայն տեղի ունեցավ մի փոքր այդպես բացական երևույթներ տեղի ունեցան, զեվավորվեց նաեւ ակադեմիզմ երևույթը, որը արդեն դասական արվեստի, այսինքն կրկնում եմ նախորդ բոլոր աշխատանքների համագումարի կանոն դարձած երևույթներ։ Պետք ակադեմի միզը da ոչ թե դասական արվեստն է, այլ դասականի կրկնօրինակումը որպես կանոն։ Հետևաբար կօգծում էր արդեն իր կենթանությունը, կօգծում էր իր ուժը, կօգծում էր իր ներքին կենսունակությունը եւ այլ եւ այլն։ Եվ ամենակարևորը բարտադրում էր նկարիչներին այն ժամանակ երբ իմպրեսիոնիստ առաջին իմպրեսիոնիստ նկարիչները նշած սալոնները ասացի, ելի անդրադառնալու են իրենց։ Երբ հրաապարակ եկան դաշտ եկան որպես այդ արվեստագետներ։ Իրավիճակը հետևյալն էր։ Կար, Ֆրանսիա, Փարիզի կենտրոններ արվեստների արդեն Եվ կար ձևավորված Պաշտպոակադեմիայի ինքիշ պաշտոնական սալոն, որի ձերքում է បարիսբունի mashtով ամբողջ իշխանությունը։ Ինչ նկատի ունենք։ Եթե նկարիչը ուզում է ցույցադրվել, այնպես չէ, որ այսօր նույնիսկ փողոցում կարող է իր նկարները դնել ու ցույցադրել։ Իդեպ այնինչ այսօր այն ազատությունը, որ արvestaget ունի բոլոր արումներով, այդ բոլորը մի քիչ ավելի կբացեմ դասախոսության ընթացքում նույնպես։ Հենց process-ը սկսվեց այդ ազատության ձերկբերման, հենց իմպրեսիոնիստերի շարժումով, իմպրեսիոնիստական շարժումով։ Պաշտոնական սալոնը, եթե մի նկարիչ ուզում է ցուսադրվել, նա պետք է ստանար պաշտոնական սալոնի թույլտվությունը, որովհետև առանց դրա որևէ ցուսահանդես ցուսահանդեսում նկարիչի ցուսադրվել չէ կարող։ Եվ եթե այդ նկարիչը դուրս է ակադեմիական ունենալ կամ նկարագրողական բնույթ ստեղծագործությունը ընդհանրենք են պատկերում ենք пейզաժ, մանրամասն նկարագրում եք ինչ-ի՞ց էսքունի վերա, վերարտադրում ենք пейզաժը կամ պորտրետում նկարագրել տվյալ պատկերված անձի հոգեբանական վիճակը այնինչպես բոլորից հասկանալի է կամ որոշակի ուսուցողական բնույթ պիտի գրեր եւ եթե ես հիմա ցույց տամ ակադեմիական մի քանի ստեղծագործուններ ակադեմիզմի առաջինը Ժան Ժերոմի ակադեմիստ նկարչի շատ տիպիկ ստեղծագործություն է որը ես ուզում եմ այս ցուցտել 1882 թվական에 ստեղծած, ստեղծված, այսինքն ակադեմիզմի իմպրեսիոնիստների առաջին ցուցահանդեսի ցուցահանդեսից 2 տարի առաջ ստեղծված նկար է։ Անդրադառնում եմ ինչպես տեսնում եք հին հռոմեական ը մշակույթին հին հռոմեական արվեստին падկերված է գլադիատորական մարտ, եւ եթե հիշում եք, ովքեր պատմությունից հիշում ե, են, երբ երկու գլադիատորներ կռվում էին եւ մեկը բարտված վիճակում էր, ամբողջ իր հանդիսատեսը, որը ամբողջ երstdայցիան իր վերևն այդ ծծված բութմատով կամ դա նշանակում է կյանք շնորհել, իսկ ներքև նշանակված մախ, այսինքն՝ պետք է սپانեր, եւ դրանից ելնելով արդեն որոշում էր այս دشվար մարտու ճակատագիրը։ Ահա պատկերված է բիսի տեսարան եւ ենթադրվում է 7 տեսարանը երացող կրկեր չէ կյանքի ու մահու այդպես հարց է որոշում եւ այլն բայց ընդհանուր առմամբ պատկերը կարծես իլյուստրացիա լինի կանգառած մի կանգառած պահ է եւ ժամանակ չկա ժամանակը չի շարժվում չկա անցյալ չկա ապագա չկա շարժում կանգառած կարծես ինչ-որմեծ մի հատ պահ լինի եւ սա ակադեմիայի անկենթանության երևույթն է որի մասին խոսում էի Բացի այդ, ես իևս երկու ստեղծագործություն ցույց տամ։ Ես շատ համառոտ խոսեցի իհարկե գործի մասին։ Կարլ Բրյուլովի ռուս ազգութեան ոչ ռուս, բայց ռուսական մշակույթին պատկանող Կարլ Բրյուլովի բրու, բրու, Հետյալ Հետյալուհին ստեղծագործությունը 1832 թվականին ստեղծված, որտեղ տեսնում եք նույն սկզբունքը եւ իևս մի պատկեր՝ Հ, Պետրոս Արաչինի դիմանկարը, նկարիչը Պոլ Դելառոշ 1830 թվականին ստեղծված նկար է։ Ռեպրեզենտատիվ պորտրետ։ Ես այդպես մի քանի տարբեր եւ թեմատիկ եւ պատմական եւ դիմանկարչական ժանրերի ստեղծագործուններ եմ ընտրել, որ ընդհանուր առմամբ հնարավորինս փորձեմ ավելի շատ ավելի լավ ներկայացնել իրադրությունը։ Ահա այս տիպի պորտրետները ոչ մի բերեզենտատիվ, այսինքն ներկայացնող, պրեզենտացիա բար, բարով բարով ձեզ ավելի լավ կհուշի։ Այսինքն պորտրետ, որտեղ ներկայացված է Միմարտ, որտեղ այդ Երևում է այդ մարդու գրված դեր ստատուսը, դիրքը եւ դերը հասարակութեան մեջ իտի դա թակավոր է իր բոլոր ատրիբուտներով, այթե դա իշխան է կամ զորավար է եւ այլ բոլոր իր ատրիբուտներով զենքով կամ ձի վրա նստած։ Մի խոսքով ներկայացնող մարդ ո՞վ է, է, ինչ է, ինչ է իրենց ներկայացնում։ Եվ ընդհանուր առմամբ իդեալականացված բնականաբար եւ հոգեվիճակը եւ իրականությունից բավականին կտրված եւ ներկայացված ավելի որպես ընդհանուր օրինակ ոչ թե որպես անհատ։ Սրանք ակադեմիզմի ընդհանուր առմամբ ընդհանուր բնորոշիչներն էին, սակայն հարցը նույնիսկ այդ չէր, թե ինչպես են նկարում, որովհետև տարբեր նկարիչներ կարող էին լինել իրենց մոտեցումներով։ Հարցն այն էր, որ այլևս փակված էր ազատության ճանապարհը եւ նկարչական փնտրտուքների եւ որոնումների ճանապարհը, որը կարող էր ելճաշման։ Եվ ահա մի խումբ նկարիչներ յերիտասարտ, նշում եմ նորից անունները՝ Կլոդ Մոնե, Էդուարդ Մանե, Օգյուստ Ռենուար, Էդգար Դեգա, այս խմբումեր նաև Օգյուստ Ռոդենը քանդակագործ, որը սակայն իր ինքը անհատեր իր եույթիゃ մեծ անհատեր եւ մասնակցելով մի քանի անգամ իմպրեսիոնիստների ցուցահանդեսներին ամեն դեպքում գնաց իր անհատական ճանապարով, Բերտա Մորիզո, Սիսլեյ, Պիսարո, Սյորա, Սինյակ, շատերը կային, որոշեցին կազմակերպել իրենց եւ անթիդ մերժումներ ստանալով սալոնի կողմից, իրենք մի քիչ այլ կերպ էին տեսնում նկարչությունը եւ աշխարհը, թե ինչ կերպի մա ը որոշեցին կազմակերպել սալոն անկախ իր ծուսհանդեսը եւ 1874 թվականին 파րիզի កապուցինների 33 հասցեում լուսանկարիչ Ֆելիքս Նադարի արվեստանոցում դուք հիմա տեսնում եք Ֆելիքս Նադարի պատկերը ձեր էկրաններին կազմակերպեցին որոշեցին ստեղծել մերժվածների սալոն եւ կազմակերպեցին իրենց առաջին ծուսհանդեսը որը մեծ իհարկե աղմուկ բարձրացրեց արվեստասեր հանդուրժ շրջանակում եւ ավարվել մեզ պատմության մեջ հայտնի է լุย լեր, լերոայի ահա դուք տեսնում եք լุย լու, լերոայի պատկերը ձեր էկրաններին արվեստի քննադատ էր այս պարոնը իր հատկապես մնացել են իր թունոտ եւ հեղնական տեքստերով դե, համեմված դե, տեքստը հոդվածները, իմպրեսիվ արաճին իմպրեսիոնիստների նվիրված, որոնցից հատկապես ուզում եմ, եմ երկուսը մեջբերել, արաճինը որ ասել էր այս ստեղծած պատերի, պաստառները, աբոյները, այսինքն, ավելի նույնիսկ դր, նույնիսկ դրանք ավելի շատ են իրենց մեջ արվեստ բառունակում, քան իմպրեսիոնիստերի ստեղծագործությունները։ Եվ եւ մի ստեղծագործության պատճառով, 클로드 մոնեի տպավորություն արևածակ ստեղծագործության հիման վրա տպավորություն իմպրեսիոն ֆրանսերեն ահա այս ստեղծագործության անվան վրա հիմնվելով հեղնական հեղնաբար տպավորապաշտներ անվանեցին իմպրեսիոնիստներին եւ ահա այ այդ իմպրեսիոնիստներ այսինքն տպավորապաշտներ եւ այս անունը մնաց պատմության մեջ եւ այս խումբը երիտասարդ նկարիչների հենց պատմության մեջ մնաց իմպրեսիոնիստներ անունով եւ ես բարբերաբար դա կրկնել եմ մեր տարբեր դասախոսությունների ընթացքում եթե միայն իմանալ Լուիլերուան որ ինքը պատմության մեջ մտնալու է իր ամբողջ արածով ստեղծածով իր աշխատանքով կնադատա կան իր գործներությամբ մնալու է հատկապես իմպրեսիոնիստերին նվիրված այդ տունավոր քննադատական տեքստերի շնորհիվ ինքը երբեք իհարկե դա չէր կարող պատկերացնել Ինչներ իմպրեսիոնիստների տարբերությունը։ Հիմա փորձենք իհարկե վիզուալ անմիջապես հասկանալի հատկապես երբ որ եթե դուք տեսաք ակադեմիական մի քանի գործեր, բայց ինչներ իմպրեսիոնիստների տարբերությունը, ինչներ այն հեղափոխությունը, որ արեցին իմպրեսիոնիստները։ Միանգամից ասեմ, իրենք դասական արվեստից շատ չեն հեռացել, որովհետև իրենք լուսեցի իրենք տեսնում էին աշխարհը հետեւյալ կերպ, որ ոչ թե կանգառած է, ոչ թե ժամանակի մեջ հետ գնացող է, հիշեք պատմական դիցաբանական թեմաների մասն էի խոսում այլ ամեն ինչ գտնվում է շարժման մեջ 1. Պետք է որsal վառանցուկակ ընդթարթը 2 եւ անկանոն է աշխարը իշ շարժման եւ իր վառանցուկության մեջ, այսինքն ամեն վարքյան կարող է փոխվել ամեն ակնթարթ փոխվում է հաջորդային այլ ակնթարթի եւ դա այլ ակնթարթ է ոչ թե նախորդի կրկնությունը կամ շարունակությունը։ Դա շատ կարեւոր է։ եւ հետեւաբար այդ կերպ իրենք տեսնում են եւ ընդհանուր առմամբ սյուժետների թեմաները եւ միևնույն ժամանակ լուսաստվերի եւ լուսի ու գույնի հարաբերության հարցերը։ Մի ես ըստի օրինակ բերեմ, եթե մենք տեսնում ենք եթե մենք վերցնենք մի խնձոր, դնում ենք որևէ վայրում, չէ, որևէ հատվածում ինտերիերի, եւ այդ խնձորին նայենք օրվա տարբեր ժամերին, մենք կտեսնենք, որ արևի լույսի ազդեցության տակ այդ խնձորի գույները փոխվում են։ Այսինքն գույնը փոփոխական պո է լույսի ազդեցության տակ այս սկզբունքը իմպրեսիոնիստների այդ անթած շարժման թեզի գաղափարի կոնտեքստում ամենակարևորներից մեկն էր հետեւաբար գույները բխում են մեկը մյուսից գույնը օբյեկտը լույսի ազդեցության տակ ընդհակայ փոփոխության եւ չկա հստակ գույնի ի տարբերություն դասական արվեստի որտեղ այսպես միտեւն կա թանգարանային արվեստ կամ թանգարանային պալիտրա ներկապնակ հասկացություն երբ թանգարանային ասում են փոխաբերական առում նկատիունելով դասական արվեստը երբ թանձր գույնը այդպես այ այդպես կայուն գույները, որոնք փոփոխության ենթակա չեն, լույսը մի կողմ է, բայց գույնը մնում է անփոփք։ այդպիսի էլեմենտներ թանգարաններում ես դասական արվեստի՝ պարագայում շատ կտեսնեք։ Ահա այս թանգարանային պալիտրան իրենք merjում են, լինելով ըստ էության դասական արվեստի կրողները։ ես հիմա ցույց կտամ ձեզ, թե իրենքումից է սովորել ռուսաստվերի հիմնական դասերը։ Այսինքն՝ սովորելով դասական ավելի ամբողջացնեմ ասելիկս, սովորելով դասական վարպետներից ռուսաստվերի սկզբունքները, միջավայրի մատուց և կառուցման սկզբունքները իրենք ավելացրեց, իրենք էլ բոլոր իրենց առած դասերը հանգեցրեցին ապոփոխականության թեզին եւ ստացան բոլորովին նոր տեսակի արվեստ։ Ավելի պայծառի, տարբերություն ցանգարանային, թանձրուկ, այսպես դասական պալիտրայի, թեթեվ լուսաշող, լուսիազդեցության, ասենք այս ծփացող, վետվետացող գույները մենք հիմա օրինակները ստեղծագործությունների տարբեր կտեսնենք։ Հիմա ես խոսեմ այն արվեստագիտների մասին, հա, իդեպ իրենց վրա ազդեցություն թողեց ինչպես արդեն ասեցի, մի քանի նկարիչներ, մի քանիսի անուն նեմ տալու դասական وارպետներ, որոնք ձևավորեցին ձև իրենց մտածողությամիջ լյուսիեի միջավայրի մտածման խնդիրը։ Առաջինը Կամիլ Կորոն, որի հիմա դուք միտեղծագործությունը դեր էկրաններին տեսնում, կոչվում է ակամո ը պորտկում пейզաժը որտեղ դուք շատ լավ տեսնում եք լուսի եւ լուսի եւ ծվերի համադրությունների միջավայրում լույս լուսի եւ ընդհանրապես օթի շարժման սկզբունքները երկրորդ նկարիջը որ, որից սովորել են իմպրեսիոնիստները gstatic կուրբեն է դուք հիմա տեսնում եք մի դիմանկար ծխամորջով տղամարդի պատկերը ելի նույն լուսի մշակման ուշադրություն դդխնդրում եմ դասնել ինչպես է մշակված լույսը եւ ընդ որում սա դասական արվեստ է բայց արդեն ը դեպի Մեծքայլ կարծես առաջ դնող դեպի նոր ժամանակներ, որից էլ օգտվեցին իմպրեսիոնիստները։ Հաջորդ երկու արվեստագետները անգլիական ռոմանտիզմի ներկայացուցիչներ են նշանավոր Ջոն կոնստեբլը, մի пейզաշ, ահա դուք տեսնում եք Ջոն կոնստեբլից եւ Ուիլյամ Թյորները արևածագ ստեղծագործությունը Ուիլյամ Թյորների։ Ահա եւ նաեւ իմպրեսիոնիստների վրա եւս մի կարեւոր կետ եմ ուզում նշել, իմպրեսիոնիստների վրա մեծ ազդեցություն թողեցին նաեւ մի քանի կարեւոր սկզբունքներ, դրանցից էին օրինակ նոր հայտնաբերված լուսանկարչական սարքը եւ լուսանկարչական սկզբունքով կադրավորումը։ Տեսեք, եթե դասական արվեստի параգայում նկարի չվերցնում է ինչ-որ մի միջավայր եւ կոմպոզիցիան դասավորում է այնպես, որ տպավորություն չկա, որ կարծես թե կադր է կտրված, այլ հնարավորին չափ ամբողջական է վերծված և մենք երբ նայում ենք օրինակ դասական пейզաժի մենք չենք ընթադրում մի պահ կամ ընդհանրապես չենք ընդհանրում որ կողքի էլի բանկա թվում է ամբողջ աշխարհն է փռված մեր աչքով որ որո՞նք է դասական նկարի չէ կարողանու՞մ է կոմպոզիցիան այնպես կազմակերպել որ մեր մոտ այդ կտրվածության եւ կիսատության զգացողությունը չառաջանա երկրորդն է նաեւ որոշակի այդ կտրված կադրից բացի միմիած էլեմենտների օբյեկտների միմիած անսպասելի համադրություն հարևանությունները որոնք նույնպես լուսանկարչական լուսանկարչության ազդեցություններն են Լյուս նայվում է աբանել եմ ուզում ավելացնել որը այս երևույթը ազդեցությունը թողել ոչ միայն իմպրեսիոնիստերի այլև հետագա 30-40 երեւի նույնիսկ ավել տարվա նկարիչների վրա այս շրջանում մեծ ակտիվ ակդ, կերպով եւ մուտք գործեցին ֆրանսիական մշակույթ այսպես կոչված էگزոտիկ մշակույթները շատ մոդայիկ էին դարձել ճապոնական գրավյուրան որը օրինակ շատ մեծ ազդեցություն է թողել վանգոգի ստեղծագործության վրա afrikakan artevte voru mets azdestutyune toghel pikasso-i ev modiliani ստեղծագործության վրա եւելի մի խոսքով էگزոտիկ մշակույթները հինարևելյան մշակույթները իդեպես շրջանում էր նաեւ 19-րդ դարի կեսերին էր որ Արևիլյան փիլիսոփայությունները եւ գաղափարախոսությունները սկսեցին ներմուծվել Եվրոպա եւ մեծ հետեւորդներ ունեցան էզոտերիկան օկուլտիզմը եւ այլն դրանք ակտիվորեն եկան եվրոպական միջավայր եւ շատ մեծ ազդեցություն են գաղափարներն ու հայացքները մեծ ազդեցություններ են թողել ոչ միայն իմպրեսիոնիստներ իմպրեսիոնիստներ մոդեռնոր նորեր էտ ամեն ինչ այլ հեւտագա ուրիշ ուղությունների վրա օրինակ վարդխաչ սալոնը կուբիզմը շատ է հենվել հենց էզոտերիկ պատկերացությունների վրա եւ ընդհանրապես էگزոտիկ մշակույթների մոդիլյանի ստեղծագործությունը արդեն նշեց Պիկասոյ Ավինյոնի աղջիկները ամբողջությամբ շատ նման է afrikakan ժողովրդական մշակույթին եւ այլ եւ այլն։ Ահա այս բոլորը միասին, ընդ, որոնք ընդհանուր արմատ, եթե այսպես այսպես կարող ենք ասել, փոխվել էր աշխարհը եւ ընդհանուր արմատ եւ նաեւ արևմտաեվրոպական մասնապես ֆրանսիական մտածողությունը եւ դա չեր կարող իր ազդեցությունը չթողնել մշակույթի վրա։ Եվ հետեւաբար պլյուս ակադեմիզմի այդ ճշողական քաղաքականությունը այդ բոլորը բերեց մի պայթյունի, որի առաջին կայլը հենց արեցին իմպրեսիոնիստները։ Այդ իրենք, տեսեք, հիմա ցանկ մի քանի ստեղծագործություններ դիտելու, մի մի գործ ցույց տամ այդakir պատմությունն է։ Ուրեմն կոչվում է, դուք հիմա տեսնում եք Էդուարդ Մանեի նախաճաշ խոտի վրա ստեղծագործությունը, որտեղ պատկերված են մի քանի հագնված տղամարդիկ, երկու հագնված տղամարդիկ էկրան пейզաժի ֆոնի վրա եւ մեկ հագ մեկ կին նստած նախաճաշ են անում։ Այս ստեղծագործությունը մեծ եր, երբ ցուցադրվեց, մեծ սկանդալի առի դարձավ որովհետեւ թվում է զարմանալի բան չկար։ Մեր քիգուրը մեր քիգուրի պատկերումը դերևս արդեն барокոյի ժամանակից դեռ ավելի վաղ մեր դեռ վերածնդի ժամանակից, ինչի եմ այդպես ասում։ Մեր քիգուրի պատկերումը սովորական էր դարձել, ինչ որ ամոթալի ոչինչ չկար դրանում, չէ, եւալ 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 հակն։ Սակայն կար մի քանի կարևոր տարբերություններ։ Նախ եւ առաջ ոչ թե ներառյալ դասական արվեստում, մեր քիգուրը նկարվում էր նախ անսեր։ Այսինքն, եթե նկարված է մերքին կամ տղամարդ այն անցած չկար այն զքողականությունը սերի ընդգծումը որը կարող էր հուզել դիտողին կամ ինչ որ անհարմար զգացողությունների մեջ գցել։ Այի տարբերություն սրան որտեղ այդ մեք երկրորդ հերթին падկերված են հักնված տղամարդիկ եւ մերկ տղամարդիկ կամ բոլորը պիտի լինեին հักնված կամ բոլորը պիտի լինեին մերկ։ Երորդը եթե նախкину մերկ ֆիգուրաներ падկերվում էին ոչ թե իրական մարդիկ, այլ հիթաբանական པերսոնաժներ, պատմական པերսոնաժներ եւ մերք ﬁգուրը պատկերվում էր նմանվելով հին հունական անտիկ քանդակագործությանը, օրինակ գեղեցկության որպես էտալոնի պատկերման համար հམ་աչապ համա մարմիններ եւ այլ։ Այստեղ արդեն պատկերվում պատկերվել էր բոլորին քաչ հայտնի բնորթուհի Վերոնիկա เลժենը, որը ըհեր դպորտետային նմանությամբ, այսինքն ռեալ մարտ մերք արդեն մեծ սկանդալ էր, պլյուս անամոթաբար այս Վերոնիկա เลժենը նայում է դիտորի ա դեկերին ուղիղ կոնտակտի մեջ մտնելով հանդիսատեսի հետ։ Ահա այս բոլորը այս բոլոր էլեմենտները, այս տարբերությունները, իդեպ այդ դրա պատճառով երկար տարապել է նաև այս խնդրի պատճառով օգյուստրոդենը իր մերկերի պատճառով, որոնք այնքան կենթանի էին, որ հուզմուք էին առաջացում դիտողների մեջ, դեպքեր են հայտնի, երբ իր մերկ ֆիգուրաների зерքերը մտցել համփուրել են, սիրահարվել են այդ կանդակներին, շատ արված դասերներ, այնքան որ կենթանի էին նրանք, իրենց երակներով, իրենց շարժման մեջ իրենց թվում էր այդ մարմարի մեջ արյուն է հոսում։ Դա իհարկե այդպես կոչված բարեպաշտ հասարակության զգացմունքները վիրավորում էր եւ այդ պատճառով է օգոստրոդեն նույնպես մեծ հաճություններ է ունեցել եւ բազմիցս ստիպված է եղել բացահդրություններ տալ կամ սկանդալների հանդիպել։ Ահա այս նկարը այնպես է մեծ սկանդալ առաջացրեց որ նույնիսկ Ջեյմս Տիսո անունով մի ակադեմիստ նկարիչ նկարից ահա այս եմ, այս ստեղծագործությունը որը կոչվում է նախաճաշ 4-ով եւ եթե հիշում եք խորքում եւս մի կանացի figures ծաղիկներ հավաքող թե ինչպեսին պետք է լինի նախաճաշ խոտի վրա կոմպոզիցիան թե ահա այսպես նկարից իմպրեսիոնիստ նկարիչը բայց ինչպես պետք է լինի նկարը գեղեցիկ ինչ որ այսպես տեսարան ուրախ հրaghջանկի որտեղ պատկերված են անհոգ հրaghջանկանու կամ նախաճաշանու մարդիկ ինչպես պետք է паտկերви пейзажը ինչպես պետք է կառուցվի կոമ്പോզիցիան եւ այլն եւ այլն այսպես կրթական ձեռնարկի նման այս ստեղծագործություն նկարեց հիմա մի քանի ստեղծագործական նկարիչների մասին ցանոթանալ հերթով որոնց ստեղծագործությունները հիմնական չորսին եմ ես ընտրել մոնե, մոնե դեգա, ռենուար, չնայած նրանք միայն նրանք չէին եւ մի քանի իմպրեսիոնիստները 8-ից 8-9 տարի եթե չեմ սխալվում բարբերաբար ծուսանդեսներ են արել նրանց միացել են տարբեր նկարիչներ կամ չեն միացել, մասնակցել են կամ չի սակայն այս չորսը իհարկե հիմնադիրներն են համարվում Եվ սրճարանում, Գերբոա սրճարանում դրա մասին դեռ կխոսեմ, իրենք դեռ առաջին ցուցանդից առաջ դեռ երկար ց, քննարկել են իրենց գործ գործերը անելիկները փիլիսոփայությունը, վեճերի, տաքսրությունների եւ նմանատիպ այպես սուրճին ուղեկցվող խոսակցությունների ընթացքում։ Կլոդ Մոնեն, որին համարում են իմպրեսիոնիստների իմպրեսիոնիստը, իր ստեղծագործության մեջ ներառում է բոլոր այն էլեմենտները, որոնք իմպրեսիոնիստական հիմնական փիլիսոփայությանը բնորոշ են։ Հատկապես հայտնի են այսպես թագնո պսակն հանդիասանում իր ստեղծագործան, Ժրաշուշաններ ստեղծարար, Ժրաշուշանների շարքը ինքը շարք է ելել, որոնք ցուցադրված 8 ստեղծագործությունն է եղել, որոնց ցուցադրված նույն Ու պատի վրա այդպես շրջապատելով հանդիսատեսին, ինչպես Մոնենինքներն նշում, ես հիմա հիշողությամբ եմ մեջբերում տեքստը, ասում էր, ա, պետք է ստեղծեն Անկայուն աշխարհի անկայունության, փոփոխության եւ անդաժարման հոսունության զգացողություն։ Եվ պատկերացրեք խոշոր վրցնահարվածներով արված, գունային նուրբ ածումներով արված ստեղծագործություններ, որոնք անդաժարպատում են հանդիսատեսին եւ հանդիսատեսը նախ մասնակիցն է դառնում։ Սա իդեպ նորություններից մեկն է, որը միջևայ չկա։ Խոշոր վրցնահար ստերը որոնք շարժում էին ստեղծում եւ հանդիսատեսը իր հայացքով եւ իր զգացմունքներով գնում էր այդ վրսբրսնահարվածների շարժման հետ եւ ճամփորդում էր կարծես նկարում։ Սա, այսինքն, հանդիսատեսի մասնակից լինելը կտավի процеսին, այս երևույթը նոր էր եր, իմպրեսիոնիստները նոր բերեցին եւ ակտուալ եւ շատ ուղություններ, նաեւ նեոիմպրեսիոնիստները կամ պուանտիլիստները նաեւ ընդունված անվանումը, եւ այլեի շատ ուղություններ, այս էլեմենտի վրա շատ կարեւոր շատ մեծ ուշադրություն են դարձրել։ Պլյուս մի կարեւոր բան էլ նշեմ, կա ժրաշանների առիթով ժրաշանների առիթով մի նորություն եւս իմպրեսիոնիստները ելերեցին որ այդ, արիդո, այդ, արիթով, այդ սին, մասին մտածվել էի վերջում խոսել բայց ոչինչ հիմա կասեմ որ ան, նախ իզմերի երևույթը իզմ ասածը չկար դասական արվեստ կամ ակադեմիզմ ու վերջ։ Բայց որիզմը, որը ընդհատում է որևէ խումբ նկարիչների, որոնք իրավունք ունեն տերբերվող հայացքներ ունենալու սա նորություներ։ Եվ իմպրեսիոնիստներից հետո արդեն միանգամից այդպես պայթյուն եղավ եւ իհայտ եկան բազմատիվիզմեր, դրանք այսօր հաշվում են, այսօր արդեն 1874 թվականից մինչեւ հիմա մոտ 400 իզմեր եւ ուղություններ եւ ընդ որում արդեն 90-ական թվականներից, եթե Արդի Արվեստի Արդի Արվեստը դիտարկում ենք 90-ական թվականներից սկսած, արդեն նույնիսկ էսքիզներ չկան, կան ամեն մի նկարիչ մի, իզմե, մի, աշխար, մի Ա, կարիչ, իզմ է, մի աշխարհ է, մի անհատականություն է։ Այսինքն նկարիչը երևույթը փոքր կրկնում է, փոքր պոք, խմբի տարբերվելու դա, իրավունքը մեծ խմբից հենց ելեցին իմպրեսիոնիստները։ Եվ երրորդը, որը ուզում եին նշել, պլեների հասկացողությունը։ Դասական նկարիչը կարող է անում էր էսքիզներ, օրինակ, пейզաժ նկարելու, բնապատ գետ նկարելու համար կարող էին գնալ բնության մեջ, անել էսքիզներ, կանել էեցյուդներ, նույնիսկ գույնով արված էսքիզներն են, եւ հետո վերել այդ բոլոր ամբողջ թղթապանակն իր հետ արվեստանոց եւ արդեն իր գիտակց իր ստեղ ֆանտազիայով, իր մտածողությամ, մշակելով, փոփոխելով, այսպեսաց կանոնների ձևի ֆորմայի վերելով, ոչ թե անմիջական բնությունը վերարտադրելով, ստեղծել ստեղծագործություն։ Իմպրեսիոնիստները դա համարում էին սխալ եւ նկարում էին բնության մեջ պլեներում, պլեները հենց բնության մեջ նկարելու աշցուն է որ մաքսիմալ կարողանան հավատարիմ մնալ բնության շարժմանը թեթևությանը ութի ու լյուսի խաղին լուս-լուսստվերային այդ խաղերին գունիև լյուսի հարաբերությանը եւ այլ եւ այլը ահա թե ինչու նաեւ այդ ութի շարժումը այդ, այդ շարժում թեթևության եւ անդած շարժումը որը իրենց փիլիսոփայության հիմքն է արկայ ստեղծագործությունների մեջ եւ ես ես սա հիշեցի ինչ ջրաշանների առուն հիմա վերադառնանք կլոդմոնեի ջրաշաններին որ պատկերացրեք գտնվում եք մի միջավայրում որտեղ բոլոր կողմերից դες շրջապատում են այս ստեղծագործությունները մեծ, մեծ մեծացավ մեծ կտավները որտեղ խոշոր վրցնահարվածները որոնք արդեն ինքնին շարժում են ստեղծում պլյուս լյուսեյվ գույնե եւ բոլոր այն բաղադրիչները որոնց մասին նշեցի դες մոց ստեղծում են հանդիսատեսի մոց ստեղծում են անթած փոփոխականության անկայունության եւ անթած շարժման պրոցես ձեր հոկե հոկեբան հոկեբանական անկալման մեջ Եվ ո դուք միևնույն ժամանակ դառնում եք մասնակից այդ process-ի դուք ինքներդ շարժում եք ձեր զգայնությամբ ձեր զգայարաններով ձեր հայացքներով ձեր աչքի աչքով հենց միայն հետևելով աչքով հետևելովից շարժման դառնում եք մասնակիցը եւ ինչ որտեղ դառնում եք նկարչի մի մասնակից ինչ որտեղ դառնում եք նկարիչ ահա սա Ջրաշուշանների մասին սա Ջրաշուշանները շատ հրճակավոր շարքն է 클ოდ մոնեի ես հիմա ուզում եմ ձեզ ցույց տալ 클ოდ մոնեի լուսանկարը մի քիչ ավելի շուտ ասկսում դա պիտի ցույց տայի բայց չարիցի իդեփ լուսանկարնարված է հենց նադարի ֆելինքս նադարի կողմից ում արվեստանոցում առաջին ցուցադրեց նարեցին իմպրեսիոնիստները նադարը լուսանկարիչ էր եւ շատ նշանավոր լուսանկարիչ 1899 թվականն արված լուսանկար է Եվ, եւ եւս մի ստեղծագործություն կանայք պարտեզում 클로드 모네ի, ահա, այսպեսի էլի Շանուի լույսի շarjման մեջ կստեղծագործություն, այն ամենը ինչ արդեն ասացի իմպրեսիոնիստների մասին չեմ ուզում կրկնել։ Օգյուստ Ռենուարը, իդեպ իմպրեսիոնիզմը ունեցել է մի բանել նշեմ, երկու փուլ։ Առաջին փուլում հիմնականում հենվում էին արվեստագետները հենց նշածս էս լույսի գույնի շarjման եւ այլն վրա։ Հետո մի քիչ ավելի ուշ իրենք ամեն դեպքում վերադարձավ ֆիգուրատիվ նկարչությունը, հիշեք առաջին ստեղծագործությունը, որ ցույց տվեցի տպավորություն վաճակ ստեղծագործությունը։ Ահա այդ տպավորություն արևածակի տենդենցները շարունակվեցին մի քանի տարի, որից հետո իմպրեսիոնիզմը մտավ իր երկրորդ փուլը, այսինքն՝ վերադառնալ ֆիգուրատիվ նկարչությանը եւ դասական արվեստից առած դասերի դասերի հիման վրա, դասական արվեստից առած դասերը օգտագործել իր فلسփայության համար։ Դա արել են եւ արտ եւ մանեն եւ Ռենուարը եւ Էդգար Դեգա։ Ամեն մեկը իհարկե տեսանկյունից Ռենուարն օրինակ նշում է իր հիմա ես ձե ցույց տեմ ցույց եմ տալիս դերասանուհի ฌաննա սամարիի դիմանկարը, ելի ռենուարի լուսանկարը ցիստալซարի ստեղծագործություն ցիստվելի պիտի հակառակնաննի։ Ինքնն ասում էր, որ այո, ամենատարիխով փոխրների դեպ ամենաքենս ուրախ է իմպրեսիոնիստերից եւ ասում էր, այո, նկարչությունը պետք է լինի հրաբուրիճ, նկարչությունը պետք է լինի ուրախություն ապարքեվող, այդ նույն գ articles ի ներ ի դեպ ման, մատիսը, ֆովիզմի վո, վո, հիմնադիրը եւ հրճակավոր հրաշալի անդրի մատիսը, որի նվիրված դասախոսությունը անշուշտ կունենանք թանգարան նու մնացել ենք Մարտիրոս Սարյանի դոմթանգարանում, ելի այս զេվաչափով նույնպես կանենք, որ նկարչությունը եւ ընդհանրապես արվեստը պետք է դրական դոզիտիվ էմոցիաներ փոխանցի, պիտի ուրախություն, հարմարավետություն եւս զգացողություն, եւ ահա դասական արվեստից առած դասերով այն է, օրինակ նույն այս նշածս 3 դեգայի ռենուարի եւ մանեի պարագայում, ֆիգուրատիվ նկարչությունը դիտ ֆիգուրատիվ նկարչություն անել իմպրեսիոնիստական գաղափարներով եւ դասական արվեստից սովորած դասերով Ահա՝ Ժաննա Սամարի դիմանկարը լավագույն օրինակներից մեկն է։ Նախ եկեք ցույց տամ Ռենուարին իջ վերջին տարիներին արված հրաշալի լուսանկար է իդեպ մենք մի նկարիչ ունեն էինք երջանկահիշատակ Զաքար Խաչատրյանը Զախարովա քիչը երբ ես ռենուարի ովքեր չեն ճանաչում էլի իմպրեսիոնիստի դեպ նկարիչ իմպրեսիոնիստական մաներայով նկարող է ասենք եւ մի քանի տարի առաջ վաղ վաղ ճանվեց պատկառելի տարիքում եւ արտակուս շատ նման էր էլի ռենուարին ես իրեն շատ շատ էի նմանացնում նի մի խոսքով ամեն անգամ այս նուսանկարը տեսնելիս զախարավակիչին եմ հիշում զախար զախար խաչատրյան ով քեր ծանոթ չէ խորութեմ տալիս փտրել զաոթանա մեր հրաշալի նկարիչներից մեկն է եւ վերադառնանք ռենուարի եւս մի ցեղձագործության օրինակով որ այդպես նշանային է համարում իմպրեսիոնիզմի համար Parahandes Mulen de la Galetum 1876 թվականին արված ստեղծագործություն է։ Ուզում եմ նաև խոսել այս ստեղծագործության օրինակով իմպրեսիոնիզմի բնորոշ մի քանի 1-2 երևույթների մասին։ Նախ իմպրեսիոնիստները թեմատիկ առումով շատ չհերացան նրանց ճշտասական արվեստներ անում։ Այսինքն բարձր հասարակության, ուրախ կյանքի, պատկերում, ինչ որ ուրախություն, Parahandes խրաղջան, Խաչելի ժամանց, բարձր է, այսպես ասած, էսթետիկա եւ այլն իրենք չէին չէ, չէ անդրադառնում ճնշվածների, թշվառների կյանքին, իրենք չէին անդրադառնում կյանքի নেգատիվ կողմերին, եւ դրա համար կային պատճառներ, նախ իհարկե Ռենուարը, մասնավորապես Ռենուարի παραգայը ինքը գտնում էր, որ պիտի ուրախություն եւ այլ այսպիսի էմոցիաներ փոխանցի ստեղծագործությունը դիտողին, բացի դրանից այսպիսի մի նուրբ բան էլ կա, իրենք բախվում էին չվաճառվելուց, որովհետեւ արդեն մեծ փոփոխություն էին արել եւ նոր էին հասարակության համար եւ դժոխք որ այնն անցալու։ Եվ դրա դրա հետ մեկտեղ նաև պատկերել այնպիսի թեմաներ, որոնք որովե միջին մի այդպես ճափորոշիչների գնորդը չեր ցանկանա, որովե լվացարարուհու կամ թշվար մարթու, աղքատ մարթու կամ ինչ-որ ռոբլեմ պատկերող էսպես այն արտադրողություն գնել ու տանել տանը կախել, մի խոսքով վաճառքին դա կարող է չդոտել, չնայած, չնայած դեգայի արտադրողություններում շատ կան այդպիսի թեմաներ, բայց դեგან ֆինանսական խնդիրներ ունեն, նա հորից ստացել էր պատկառելի ժառանգություն ուն բախտավոր մարտեր այդ առումով ինչպես եւ ավելյուր պոստիմպրեսիոնիստներից օրինակ սեզանը դա արվեստագիտի համար մեծ բարեբախտություն է չմտածել փողի գումարի գումար վաստակելու մասին եւ ազատորեն ստեղծագործելու հնարավորությունն ունեն։ Դեგან ուներ այդ հնարավորությունը եւ իհարկե ազատորեն ստեղծագործում էր։ Իսկ վերադառնալով այս ստեղծագործանը, մի խոսքով այդ թեման պարահանդեսի ուրախության դուք կարող եք տեսնել շատ ձぼսանկի բարձր հասարակության շփումների եւ այլն եւ այլն թեմաներ։ Պլյուս անընդհատ շարժման մեջ գտնվող անընդհատ եթե դուք ուշադրություն դարձնեք, պատկերացրեք այսպիսի մի վիճակ։ Ինչոր մեկը ձեզ ձեր անունը տալիս է, դուք մի փաշերջում եք նայում եք ու ֆոտոապարատը չի կտրկացնում ու դու նշանավորում եք հենց այդ մի ակնթարթը, որը այլևս չի կրկնվելու։ Դրանից մեկ варіքյան առաջ դուք ուրիշ վիճակում եք, եւ մեկ варіքյան այլ վիճակում եք դինելու։ Եվ այստեղ ցագործության ապարագայում եթե ուշադրություն դար որը մեծապես տարբերում է դասական արվեստի սկզբունքներից։ Հիմա եւս մի գործ ուզում եմ ձեզ ցույց տալ Ռենուարից գետային բնապատկեր, ելի բնապատկերի առումով արդեն ամեն ինչը արդեն վաղ շրջանի ավելի իմպրեսիոնիզմի առաջին փուլի ստեղծագործությունից է, դուք տիպիկ ստեղծագործություն է լույսի գույնի հարաբերությունները, շարժումը, վաղանցու կակընթարթը եւ այլն ինչի մասին խոսեցի միջև այսօր։ Հաջորդ նկարիչը, որին որի, որի մասին ուզում եմ խոսել, Էդգար Դեգան է։ Դեգան մի միմիմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմմ բան ոչ մեկի նկարչությունը այնքան մտածված չէ ինչքան իմ հախուռնության մասին, էմոցիայի մասին, շարժման մասին եւ ես ոչինչ ոչ չգիտեմ։ չի Ինքը պնդում է, որ ինքը արել է այն ինչ արել է, արել է մտածված ոչ թե էմոցիայի, որտեվ իմպրեսիոնիստները գտնում էին նաեւ որ պետք է չե հավերժացնել, պահակնդարթը եւ փոխանցել էմոցիան եւ այլ։ Ինքը գտնում է, ինքը ասում է, որ ինքը աշխատել է, մտածել է, աշխատել է, կազմակերպել է եւ այլ, այսինքն այն ինչ քիչ առաջ ասեցի որ սակայն արվեստի դասերն առնել եւ օգտագործելով իմպրեսիոնիստական մոտեցումը ապատկերել այդ դասական միջավայրը այդ, այդ դարըլ է հենց դեգան բայց դեգայի ստեղծագործության մեջ ամենաշատ այդ ֆոտո ֆոտոյի կադրի եւ այլնի մասին ինչ խոսեցի ամենաշատն է արտահայտվել հատկապես իր паруհիների պատկերներում ինքը իր հատկապես շատ նշանավոր են ինչպես արդեն նշեցի բալետի паруհիների կյանքից եւ եւ կուլիսներում եւ բեմի վրա արված opatկերները իրեն կամ պահպանված հիշողություններ, որ ասում են դեგან այնքան էր ինքը որում կնատյաց էր, պահպանվել են նաեւ տեղեկություններ, որ կնատյաց էր ու կանաց չեր սիրում բոլորովին այդ կանացի սերը, կանաց սերը եւ իրեն մի մի անկինում նստած նկարներ երանում, բոլորովին չեր խառնվում այդ կան կանեք հักնվում էին, շփարվում էին, փորձում էին, խոսում էին, ինչ որ իրենց առօրյա կյանքով ու մորանում էին ունիք միջավայրում ինչ որ մեկը կա, օտար մեկը ըndvorum հակառակ սերի պատկանող եւ ազատորեն իրենց մի խոսքով ազատ են զգում, այնպես ինչպես կանեն միայն կանած մի, ինչ կանեն միայն կանած միջավայրում։ Եվ այդ կադրերը եւ լվացվող իրենց ցարդարող կանայք եւ փորձեր, փորձեր փորձերի ժամանակ այլ, եւ այլն, դegan լուսանկարչական կադրի նման, լուսանկարչական падգերի նման, օկտագորցելով ըndvorum դասական արվեստի սկզբունքները նկարել է եւ կարծես ինչպես падգերի նշել է 80 լուսնասիրողներից մեկը կարծես բանալու անսքի միջոցով նայես։ Այնպեսի տպավորություն է, որ կողքից ես, ոչ թե մեջն ես, միջավայրի մեջ ես, այդ տվյալ սիտուացիայի մեջ ես, մասնակից ես, ինչպես իմպրեսիոնիստների, օրինակ Ռենուարի մոլեն դելա գալետի պատահանձը հիշեք։ Այլ կողքից ես նայում, ինչ որ մի արկելված բանի, կարծես կրկնում եմ բանալու անսքի միջով։ Սա նույնպես յեզակի երևույթ է եւ նոր երևույթը լարվեստի պատմության մեջ, երբ դիտողը կամ նկարիչը եւ նկարչի միջոցով, աչքի դիտողի կողքից որպես դիտող ընդ որում որոշակի օրեն նաեւ մասնակից կարողանալով ներ եւս մի ստեղծագործություն Էդգար Դեգայիից Փարիդաս Փարի ուսուցիչն է դեգայից, պարի, պարի դաս, պարի ուսուցից, նաև, կենտրոնում կանգնած տեսեք հերանկարը դասական կերպով լուսված թե թե գնացող կոമ്പോզիցիա կոմպոզից, կոմպոզից, կառուցված դասական ձևով բայց մոտեց նախ այդ կողքից նաեւ սկզբունքը եւ լուսի գունի միջավայրի մշակման եւ պահի վաղացուկության այդ ակնթարթի սման երևույթը դա հենց տիպիկ իմպրեսիոնիստական երևույթ է եւ Եվ, եւս մի վերջին նկարչին Էդվարդ Մանեին, որը էլի ես Դեգայի պարտկերը մորացած ես ցույց տամ։ Հիմա դիտենք Դեգայի լուսանկարը։ Ահա Էդգար Դեգան եւ Եվ, եւս վերջին նկարիչը, որի մասին պատրաստվում եմ այսօր խոսել, Էդվարդ Մանեն հազար դուք հիմա տեսնում եք 1870-70 թվականին արված լուսանկար այդ մանեիի, Էդուարդ մանեիի եւ լուսանկար արված է Էլի Վելի Ֆելիկս Նադարի կողմից։ Եվ միտ ստեղծագործություն ցույց տա մանեիից ձեզ ամենանշանավոր այս ստեղծագործությունը, որի օրինակով ես իմպրեսիոնիզմի մասին հիմնականը խոսում եմ։ Կոչվում է Բարբոളി բերջերում դուք տեսնում եք պատկեր պատկերված բարն է չէ՞ եւ բարի ի հետո կանգնած բարմեն բարմենուհին ទីկուն որ հայելիների ֆոնի վրա ទីկունքում հայելիներ են որի մեջ անդրադ, անդրադարձվում է այն ամբողջ միջավայրը որը աղջկա արժիվում է եւ աստորեն մենք տեսնում ենք տեսեք ինչ այն ինչ աղջկա արժիվում է այսինքն մենք այդ հասարակության մի մասն ենք մենք արդեն մտանք կտավի մեջ դարել է իհարկե այդ դրյուկ այսպես ասած վելասկեսը velosqecin no vitvas dasakhustyun netselenk martirosaryan tunt hangaranum eli ais zeva chapum yete hasstenk eli kunenank husam chenk hascni tangaranum kanenk mer sahmanaphakumneri shut gavartven amen depkum irmeniner nshavor stegtsagortsya mech mi khani planneri hamadrume yev etpes xorkhits tepi arach gnalu menk hima norits ambogh chhasnem menk ais hasarakutyan mech yev mer mer arach timas kangnatsi aghchik'a yev xorkum et barmenuhin yev xorkum hasarakutyunne Եվ մի պահ ինքը մտքերի մեջ է, այդ պատկա աղմուկը, երևում է ծուխը, երևում է աղմուկը հնչում է դա կարծես տպավորությունը, որ լսում ենք այն երաշցունը, որը հնչում է ծիծաղը, աղմուկը եւ այլ եւ այլը, եւ այդ ամբողջ աղմուկի մեջ բոլորս էլ լինում են, չէ՞, որ մարդը շատ միջավայր ու մի պահ մենք մեր մտքերով ինչ-որ տեղ են գնում։ Ահա մի պահ ինքը իր մտքերով գնացել է ինչ-որ մի տեղ, բայց դուք ուշադրություն դարձրեք, կտավի աչ կողմում երևում է աղջկա թիկունքը, որը արտացոլում է հայելու մեջ, եւ իր կեն իր առաջ կանգնել ինչ որ բան դիմելու այսինքն այն երևի մեկ հարյուրյորդական ակնթարթ բանն է երբ աղջիկը մտքերի մեջ է սակայն իր դիմաց արդեն կանգնած ինչ որ մարդ է եկել ինչ որ բան հարցնում եւ ինքը հեսա կես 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 վարկյան հետո կ եւ վարկյանի ինչ չգիտեմ 100յորդական mass-ըտո ակնթարթի նույնիսկ ինքը պիտի շրջվի ու նայի այդ մարդուն Եվ ահա ֆիքսը ֆիքսվացի այդ պահը, որը, ըլիեք, բացի նկարչականը նկարելու սկզբունքը լյուսի գունի եւ այլն, որի մասին խոսեցի։ Ահա այս վաղանցուկ պահի ակնթարթի ֆիքսումը եւ մի քանի պլաների համադրումը մեկ ամբողջի մեջ եւ մեր ներկայությունը այս ամբողջ սիտուացիայի մեջ։ Սա իմպրեսիոնիզմն է, որ կա ինչպես ընդթնծացի ասել, եւ դրա համար ես երբ առիթ եմ ունենում խոսելու իմպրեսիոնիզմի մասին Ալդասը խոսությունների շրջանակում, այս հենց այս ստեղծագործության օրինակով եմ խոսում ռեսսոնիստական սկզբունքների մասին եւ եւս և մի ստեղծագործություն Մանեից երաշցյուն ծույլ դիում 1862 թվական։ Բավական հիշեցնում է իհարկե իր թեմատիկայով եւ մնացած շատ ատրիբուտներով մուլեն դելա գալետի պարահանդեսը, սակայն եթե ուշադրություն դարձնեք գույնի առումով լուծված է ավելի դասական պալիտրային, դասական արվեստին մոտեցումների սկզբունքով։ Սա ընդհանուր առմամբ այն ամենն է, ինչ ես նախատեսում ե ասել, բայց ոչ ամբողջովին, որովհետեւ ուզում եմ ավելացնել եւս մի բան։ Անփոփելով Սիրիլիներես՝ ի՞նչ տվեց իմպրեսիո, ի՞նչ արեց իմպրեսիո իմպրեսիոնիզմը չնայած դրամատիկ փոքր խոսեցինք եւ ինչ տվեց ընդհանուր առմամբ ապագային նախ եւ առաջ իմպրեսիոնիզմը իմպրեսիոնիզմով սկսվեց ժամանակակից արվեստի պատմությունը ակադեմիի ի տարբերություն ակադեմիզմի ինչպես նշեցի արդեն նկարիչը առեժում դեր այդ ժամանակի համար առեժում նկարիչների մի խումբ իրավունք ստացավ ազատություն ունենալու տեսնելու աշխարհը այնպես ինչպես ուզում է ի տարբերություն ակադեմիայի որտեղ հստակ դրտիվ կանոններ կային եւ սրա սրա հիմնվրա նայ ձևավորվեցին արդեն իմպրեսիոնիստների օրինակով։ Բազմաթիվ խմբեր ես միշտ նմանեցում եմ այդ շարժումը իցարի հաստաբուն ցար արմատները դասական արվեստն են, իմպրեսիոնիզմը եկավ, հետո իմպրեսիոնիզմի հիմնվրա մի քանի ուղություններ, արդեն եւ պոստիմպրեսիոնիզմը եւ նեոիմպրեսիոնիզմը, պոստիմպրեսիոնիզմի մասին կը խոսենք ինքը ուղություն չի, այլ ավելի շատ երիվույթ է եւ ցուսանտեսի անվանումից եկող, հիմա չի շեղվեմ։ Նեոիմպրեսիոնիզմը Բելգիական 20-նյակը ձևավորվեց անմիջ ոն դեսային ար նոր ժամանակների արվեստը հանդարտ առաջակողի ցուցանանձներ, կազմակերպող երևույթեր, եւ սիմվոլիզմը եւ էքսպրեսիոնիզմը եւ դրանից ելնելով արդեն հիմնարար կուբիզմը վերջապես, որը երկրորդ դուրներ դեպի նոր ժամանակների արվեստ, եւ ահա այդ մի քանի հիմնարար ճյուղերի վրա արդեն զեւավորվեց են հսկասաղարթը, եւ սկսվեց այն հրաշալի ճխարնաշփոթը, որը կոչվում է ժամանակակից արվեստ։ եւ հասնելով մինչեւ 20-րդ դարի կեսեր, արդեն բախ, մինչեւ այդ խմբավորում խմբավորում խմբավորումներ էին շատ խ խմբավորումներ ու իզմեր։ Դրանից հետո արդեն եկավ այն, որ նույնիսկ խմ, խմբավորումները արդեն շատ էին։ Արդեն անհատ դարձավ 1 գաղափարի ու 1 փիլիսոփայական կրող, եւ այսօր մենք ունենք այդ պատկերը, իր ամեննկարիչ չկա, չէ՞, խմբ խմբեր եւ այլն։ Ամեննկարիչ իր ան, անհատական ստեղծագործական կրողն է, եւ իր անհատական հայացքի կրողն է։ Եվ բացի ազատությունից, բերեցին լուսի գույնը, ինչպես արդեն նշեցի դասախոսության ընթացքում, լուսի գույնի մշակման նոր ձևեր, նոր մտածողություն, եւ նոր աշխարը տեսնելու նոր փիլիսոփայություն, իմպրեսիոնիստները, որոնք եվ հիմք հանդիսացան եւ, հիմ և հրաշալի այդպես լայն դուրս բացեցին մյուս արվեստագետների մասին եւ մեր ժամանակակից արվեստի պատմություն դասընթացի շրջանակներում մենք հենց խոսում ենք այդ սկսած իմպրեսիոնիստներից, ոչ թե մեր օրեր հերթով այդպես որ որ, որ, որ խմբից հետո, որը որ, որի վրա հանգելով իրարից անկախ կամ իր փող կապակցված და შეhatikan ეს ਖმორუმների შარჟუმները ਇਸ შერჯანტეги ունენუმ დიზაინი որպես արвес დაილ արհեսներ եւ արвесներ შარჟუმը ზევა ვორვეც Անգլիայում եւ որը հիմք ունեցած էր դիզայն մասնագիտության համար լուսանկարչությունը աստիճանաբար սկսեց դիտվել որպես արվեստ եւ այլ եւ այլն։ Ճարտարապետությունը գրեց իհարկե այet բոլոր գաղափարների ազդեցությունները եւ այսպես զեվավորվեց 19-20-ից արդեն 21-րդ դարերի արվեստը եւ եւ որը կոչվում է ընդհանուր արմավ ժամանակագիտի արվեստի պատմություն եւ որը եւ ուսումնասիրում ենք մեր ժամանակագիտի արվեստի պատմության շրջան դասընթացի շրջանակներում։ Այսօրվա համար թերևս այսքանը սիրելիներս, ես շատ ուրախ եի խոսել այս թեմայի մասին հետ եւ ար Harvest ասել հանրությանը եւ մասնավորապես ինձ շատ հետաքրքրող եւ սիրելի թեմա է։ Իտեւեք մեր Ա, գործողություններին, իտեւեք մեր YouTube-յան ալիքին, որտեղ մենք բարբերաբար եւ իհարկե Facebook-յան էջին, Artiskavr-ի Facebook-յան էջին, որտեղ կտեսնեք մեր հետ միուստասախոսությունները, հայտարարությունները եւ ընդհանրապես հետաքրքիր նյութեր։ հետ, Ուրախ հետ, եի կտեսնուենք։